Բարձր սարգիլ երուսաղիտողներ, եթերում կրկին Արարատյան խոհանոցն է Արարատ հոլ ռեստորանից։ Մի քիչ անսովոր է այս հաղորդումը, իհարկե մենք տաղավարը փոխել ենք, աշխատել ենք, որ ավելի մատչելի, ավելի գեղեցիկ և ավելի տպավորիչ լինի մեր տաղավարը, հույսով եմ, որ ձեզ նույնպես դուր կգա։ Հարգելի երուսաղիտողներ, ուզում եմ նշել, որ մենք ունենք նոր հովանավոր, Վիելվի խանութների ցանցը, որը մեր խոհարարական պարագաների, էլեկտրոն սարքավորումների և այլ խոհարարին և տնային տեսուներին համար պահանջվող բոլոր իրերի սպասարկող խանութ է և շատ հարմար է մի անգամից տան համար բոլոր իրերը, բոլոր անհրաժեշտ պարագաները գնելու համար։ Սարարանը ունի հիբրիդ գուարդ համակարգ, որը մշակել է Toshiba ֆիրման, որը պահպանում է no-frost համակարգը աշխատող սարարաններում սննդի թարմ և երկարատև պահպանումը։ Համակարգը իր մեջ ընդգրկում է ինքնամաքրման deodorizer ֆիլտրներ, որոնք չզոգացնում են սննդից առաջացած գազերը, կանխելով տհաճոտերի առկայությունը սառնարանում։ Այն, ինչ մեզ պահանջվում է, այն, ինչի համար մենք միշտ պնդրտուքի մեջ ենք։ Եվ ահա գտել ենք և խորհուրդ եմ տալիս ձեզ նույնպես օգտվել այս սառնարանից։ Եվ դուք կհամոզվեք հիմա, թե ինչպիսի թարմ տեսքով և գունային ոչ մի խախտումով սննդամթերքը պահպանում է իր թարմ տեսքը։ Խնդրեմ, սառնարանում առանց ավելորդ ծածկելու և առանց ավելորդ տարայի բաց վիճակում մնացել է և գույների հիանալի պահպանում։ Այն, ինչին մենք միշտ ծգտում ենք, այն, ինչի համար մենք փնտրում ենք, խնդրեմ, գտանք և խորհուրդ եմ տալիս միշտ օգտվել այս սառնարաններից։ Հարգելի երուսաղեմներ, ուզում եմ նաև նշել, որ մեր հովանավորն է նաև Ստեփանակերտի կոնյակի գործարանը իր գինիների բազմազան տեսականիով։ Եվ այս ամենով, այս լավ լուրերով մենք սկսենք պատրաստել կերակրատեսակը, որը նախատեսել ենք այսօր, իսկ այսօր նախատեսել ենք պատրաստել գառնու տապակա, այսինքն տապակա գառնի։ Այս կերակրատեսակը շատ հնուց դեռ պատրաստվել է և պատրաստվել է իհարկե մեր հիասքանչ գառնի տարածաշրջանում և բաղադրությունը հետևյալն է. Գառան, միս, ծնեբեկ, խնձոր և գլուխսող, այս ամենը տապակվելու է գառան ընտիր դմակի վրա։ Մեզ համար արդեն պարզ է, թե տապակել ինչ է նշանակում, տապակելու ժամանակ մենք պետք է տապակը լավ ջերմային աստիճանի հասցնենք և սկսենք տապակելը, իսկ տապակելը սկսելու ենք մենք գառան մսից։ Հարգելի երուսաղեմներ, տեսնում եք, թե ինչ լավ սպասք է, այս սպասքը նույնպես մենք վերցրել ենք, մեզ տրամադրել է Վիելվի խանութը, որը գտնվում է Արշակունյաց 69/5 հասցեում։ Խանութին մոտենալը շատ դյուրին է և ոչ մի խցանումներ, ոչ մի այլ անհարմարություններ և ամենակարևորը, որ խանութում սպասարկում են բարեհամբույր սպասարկողներ, այն, ինչ մենք ցանկանում ենք։ Եվ այսպես, մի քիչ տապակի մեջ հալում ենք դմակը, դե եկ և այս լավ սպասքով վատ կերակուր պատրաստի, իհարկե հնարավոր չի։ Լավ տապակենք, կերակրվեսակի մասին նշելով պետք է հիշեցնեմ ձեզ հարգելիներս, որ մեր խոհանոցում շատ և շատ է կիրառվել կերակրվեսակներ, որոնք որ պատրաստվել են գառան մսից։ Տաքացավ արդեն տապական, այս վիճակում հենց, իհարկե գառան միսը հարգելիներս նախորոք համեմված է, միջք տապակի միսը պատրաստենք նաև սոխը, սոխը կլոր խոշոր կտորներով, խնձոր ենք տապակելու այս կերակրտեսակի հետ, գառնու խնձոր, գառնի խնձոր, ինչքան ծանոթ արտահայտություն է այդպես, ծնեբեկ է օգտագործվելու այս կերակրատեսակի մեջ, ծնեբեկի օգտակար հատկությունները արդեն ավելորդ է բացատրել իհարկե, շատ, շատ և շատ օգտակար նյութեր կա պարունակության մեջ և ամենակարևորը, որ խորհուրդ է տրվում այն մարդկանց, ում մոտ մի քիչ շաքարի տոկոսը բարձր է, բնական ինսուլինի աղբյուր է ծնեբեկը։
եւ շատ ծնեբեկը նույնպես մի բանջարեղեն է կամ խոտաբույս, որը չի պահանջում շատ երկար ջերմային մշակման process. Այսինքն մենք արդեն պայմանավորվել ենք, որ բանջարեղենները մենք պետք է մի քիչ կիսաերթ վիճակում պատրաստ ճաշակենք։ Սա շատ կարևոր է արգինելես։ Շատ կարևոր է, որովհետև յուրաքանչյուր ջերմային մշակման ենթարկելիս սննդամթերքը ունի կորուստ, բնական կորուստ, եւ մեր խնդիրն է այդ կորուստը հասցնել մինիմալի։ Կապակենք մեծ կտորներով սոխը, և կերակրասակը մատուցելու ենք այս հիասքանչ սպասքում, որը նույնպես մեզ տրամադրել է BLV խանութը։ Ահա, պատրաստ է արդեն միսը, միսը շարում ենք, շատ կարևոր է նաև հարգելիներս կերակուր պատրաստելուց հետո տեղադրելու հանգամանքը սպասքի մեջ, սպասքի ընտրությունը ընդհանրապես, և նաև թե ինչ սպասքով և ինչ դիրքով, ինչպես, ինչպիսի շարքով պետք է սպասարկենք, պետք է մատուցենք կերակրասակը։ Շատ կարևոր հանգամանք է, քանի որ մենք գիտենք, որ մարդը ճաշակում է նաև տեսողական օրգաններով, մարդու ճաշակելիքի ճաշակելու այդ պրոցեսին ակտիվորեն մասնակցում են նաև մեր տեսողական օրգանները։ Իհարկե այնպես պետք է լինի, որ չգերիշխի տեսքը, այ դիզայն կամ ինչ-որ այդ արտահայտությունները, որ մենք լսում ենք բազմիցս, դա իհարկե տեղին է, բայց դա չպետք է գերիշխի, այսինքն չպետք է շեղի մարդուն կերակրտեսակի էությունից, բովանդակությունից։ Իհարկե շատ լավ է, որ գեղեցիկ լինի կերակրտեսակը, բայց նաև հարկավոր է, որ կերակրտեսակը գնահատվի իր բովանդակության մեջ։ Արդեն կարելի է նաև միասին տապակել, բարեկամներ, նորից կխնդրեի յուրաքանչյուր անգամ պատրաստելիս մաքսիմալ ուշադրություն դարձնել սննդամթերքի բոլոր պրոցեսներին, ջերմային մշակման բոլոր պրոցեսներին, և կերակրտեսակը ավելորդ անգամ երկար չմնակ ջերմային մշակման համար նախատեսված սպասքի կամ գործիքի մեջ, քանի որ նորից եմ նշում, մեզ համար շատ կարևոր է կերակրատեսակը հարուստ է սննդային արժեքներով, թե չէ, մեզ համար շատ կարևոր է կերակրատեսակը տալու է մեզ օգուտ, թե չէ, իսկ եթե կերակրատեսակի բաղադրության այդ սննդամթերքները կորցրել են իրանց սննդային արժեքները, պարզ է, որ այլ բանի մասին մտածել ավելորդ է, արդեն մենք կորցրել ենք սննդային արժեքները։ Տեսեք, ծնեբեկը մեջը պետք է լինի մի քիչ նույնիսկ կոշտ կամ մի քիչ փափուկ իհարկե, բայց խրթխրթիկ, այսպես ասենք, որ հասկանալի լինի։ Շարում ենք ոչխարի մսին, գարան մսին մոտիկ, մնաց խնձորը նույնպես արդեն տապակվել է, շտապ կերևապատվելու միջոցով, խնձորին մի քիչ ավելացնում ենք դարչին, այսպես, պատրաստ է նաև խնձորը, հիմա
հիմա այստեղ մնաց գարան մսից, ծնեբեկից, խնձորից և սոխից արտազատված հյութերը։ Սա նույնպես սննդային արժեք է և մենք կարող ենք լսնել մսի վրա։ Կերակրասակը պատրաստ է, կարծում եմ այստեղ պակասում է մի փոքր կարմիր գույն։ Մենք այն հիմա կտեղադրենք կերակրատեսակի, կզարդարենք կարմիր տակդեղով և կունենանք, ահա, խնդրեմ, հիանալի սպասքի ընտրություն, իսկ դրան մեզ արդեն նշեցինք օգնեց VLV խանութը, այն ինչ խոհարարներից մեզ շատ կարևոր է։ Հարգելի հեռուստատեսներ, տապակա գառնի, խնդրեմ, պատրաստ է և տեսակ, թե ինչքան հարմար էր այս հիանալի կերակրատեսակը պատրաստել միասին։ Հարգելի հեռուստատեսներ, ուզում եմ, որ միշտ լինեք առողջ, ուզում եմ, որ միշտ լինեք երջանիկ, դրա համար մենք պետք է աշխատենք միասին և ուզում եմ, որ միշտ հիշեք, որ մենք պետք է հպարտանանք մեր երկրով։ Ստեսություն, բարեկամներ։